Ձեզ երբևէ հետաքրքրել է, թե հայտնի սինեմաստար կինոթատրոնների ցանցը ում է պատկանում։ Իսկ չեք զարմանա, եթե իմանաք, որ այն պատկանում է հայուհու։ Ավելին, այդ հայուհին Forbes միլիարդատեր կանանց ցուցակում զբաղեցնում է 26-րդ հորիզոնականը։ Խոսքը միլիարդատեր Սամվել Կարապետյանի դստեր Տաթևիկ Կարապետյանի մասին է։ Աղջիկը խոստովանում է, որ ընտանեկան բիզնեսում 22 տարեկանից է, ում մտքով չի անցել այլ սցենար աշխատել ուրիշ վայրում։ Տաթևիկ Կարապետյանը սովորել է Լոնդոնի լեզուների դպրոցում և Շվեյցարիայում, այնուհետև ընդունվել է Ռուսաստանի Դաշնության կառավարության առընթեր ֆինանսական համալսարան։ Համալսարանի 4-րդ կուրսում է սովորելուց եղել Տաթևիկը, երբ ընդունվել է հայրիկի ընկերությունում աշխատանքի։ Ես անցա բիզնես վարելու լուրջ պրակտիկա, այլ ոչ թե սովորեցի գրքերից, իսկ հետո հայրս ասաց ընտրիր։ Ես կատարեցի ընտրություն հոգուտ կինոթատրոնների ցանցի, իսկ հայրս աջակցեց, հարցազրույցներից մեկի ժամանակ ասել է Տաթևը։ Ռիո առևտրի կենտրոնում գտնվող կինոթատրոնն իմ առաջին օբյեկտն էր, ես այն զրոյից եմ կառուցել, անձամբ եմ նախագծել, ընտրել աշխատակիցներին։ Մինչ հնարավորությունը սկսել է, ես Նյու Յորքում էի, որտեղ ինձ ոգևորել է Times Square-ը։ Սինեմաստար ցանցը հիմնադրվել է 2005-ին, ես սկսեցի ընկերությունը ղեկավարել 2012-ից, առաջին բանը, որ պետք է անեի, ռեբրենդինգն էր։ Մենք կառուցում էինք ե ժամանակակից առևտրի կենտրոններ, իսկ կինոթատրոններն այս մակարդակին չէին։ Հայրը շատ լավ հասկանում էր ու աջակցում։ 2014-ին ես ձեռնամուխ եղա Տաշիրի ռեբրենդինգին։ Փոխեցինք լոգոտիպը, փոխեցինք նաև Rio բրենդը։ Դա թույլ է տալիս բրենդին վստահորեն պահպանելով դիրքերը չնայած շուկայի դժվար վիճակին։ 2014-ին մենք ունեինք 4.2 միլիոն հանդիսատես, իսկ 2015-ին 4.8 միլիոն։ Ինձ հաճախ են հարցնում, ցանկանում եք արդյոք լինել թիվ 1-ը կինոթատրոնների ցանցում։ Նման նպատակ չկա, նպատակը որակյալ արտադրանքն է, արժանապատիվ կինոթատրոնները։ Բոլոր կինոթատրոններից իմ ամենասիրածը Լենինսկի պողոտայի Սինեմաստարն է, քանի որ իմ առաջին օբյեկտն է, ու այդ պատճառով էլ ամենասիրելին։ Ես նշեմ, որ կինոն նայում եմ բոլորի հետ դահլիճում, ասել է Տաթևը իր հարցազրույցներից մեկի ժամանակ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։